Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովին մասնակցելու նպատակով Նյու Յորք կատարելի կայցից առաջ կայացած մամուլի ասուլիսի ժամանակ անդրադարձել է տարածաշրջանային հարցերի։ Վրաստանի վարչապետն ինձ է փոխանցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկը ինձ հետ հանդիպում անցկացնելու մասին, սակայն դրա համար Հայաստանը պետք է դրական քայլեր ձեռնարկի։ Եթե այդ հանդիպումը կայանա, ապա Թուրքիան եւս կհաստատի դիվանագիտական հարաբերություններ, ասել է Էրդողանը, պատասխանելով հարցին, թե ինչպես է գնահատում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև միջանց բացելու ծրագրի մասին։ Էրդողանի խոսքով միջանցքը բացելու կամ մերժելու մասին հարցը քաղաքական է։ Նա նաեւ հույս է հայտնել, որ հայ-ադրբեջանական հարաբերություններում դժվարությունները կհաղթահարվեն Զանգեզուրյան միջանցքը բացելու միջոցով։ Ամերիկացի կոնգրեսականները ներկայացրել են ազգային պաշտպանության լիազորությունների մասին օրենքում փոփոխությունների նախագիծ, հաղորդում է Ամերիկայի ցայնը։ Ներկայացվել է 8 փոփոխություն, որոնք վերաբերում են Հայաստանին եւ Արցախին։ Նրանցից 3-ը կոչ են անում ԱՄՆ կառավարությանը դադարեցնել ցանկացած ռազմական օգնություն Ադրբեջանին, ասել է Հայդատի կոմիտեի ներկայացուցիչ Էլիզաբետ Չուլջյանը։ Այլ փոփոխությունների նախագիծը կոչ է անում անհապաղ ազատ արձակել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին եւ քաղաքացիական անձանց, հետաքննել ամերիկյան տեխնոլոգիաների կիրառումը թուրքական անօդաչու թռչող սարքերում, դիտարկել Լեռնային Ղարաբաղին ամերիկյան օգնության ընդլայնումը եւ թուրքական կորշ գայլեր կազմակերպությունը ճանաչել ահաբեկչական։ Ամենայն հավանականությամբ սեպտեմբերի 20-ին ներկայացուցիչների պալատի իրավաբանական հանձնաժողովը կքննարկի այս եւ այլ առաջարկներ եւ կորոշի, թե դրանցից որն է ներառվելու ներկայացուցիչների պալատի նիստի օրակարգում։ Թուրքիայի նախագահ Էրդողանը սեպտեմբերի 19-ից 22-ը կայցելի ԱՄՆ, սա կլինի նրա առաջին այցը Ջո Բայդենի նախագահ ընտրվելուց հետո։ Էրդողանը մտադիր է ելույթ ունենալ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանում, ինչպես նաև Մանհեթենում բացել թուրքական տուն երկնաքերը։ Էրդողանը կներկայացնի նաև իր նոր գիրքը, հնարավոր է ավելի արդար աշխարհ վերնագրով, որը մանրամասնում է ամբողջ մարդկության համար արդարություն ապահովելուն ուղղված Թուրքիայի ջանքերը։ Գրքում նա ընդգծում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հիմնարար բարեփոխումների անհրաժեշտությունը եւ Թուրքիայի հավակնությունները որպես գերտերություն։ Էրդողանի 2017-ին ԱՄՆ կատարած այցը նշանավորվեց խոշոր սկանդալով։ Էրդողանի թիկնապահները թուրքական դեսպանի տան մոտ ծեծի էին ենթարկել ցուցարարներին։ Նրանք հիմնականում քրդական եւ հայկական կազմակերպությունների ներկայացուցիչներ էին։ Այդ դեպքից հետո ԱՄՆ կառավարությունն արգելք է սահմանել Էրդողանի թիկնապահներին ատրճանակներ տրամադրելու վրա։ Թուրքիան չի թաքցնում, որ 2020 թվականին Հայաստանի դեմ ահաբեկչական արշավն իրականացվել է Անկարայի աջակցությամբ։ Այժմ ԱՄՆ-ն ասում է, որ չի ճանաչում այս արշավի արդյունքները որպես Ղարաբաղյան խնդրի կարգավորում եւ պահանջում է ռուս-թուրքական համաձայնությունների վերանայում։ Նման վերանայումը սահմանների եւ այլ խնդիրներն անխուսափելիորեն կհասցնի ՄԱԿ-ի շեմին։ Իրանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Սաед Խաթիբզադեն անդրադարձել է երկիրը եւ Հայաստանը կապող մայրուղու խնդրին։ Նա ընդգծել է հարևան երկրների տարածքային ամբողջականության առաջնահերթության քաղաքականությունը, հայտարարելով, որ Իրանը փորձում է հավասարակշռված օգտագործել աջակցությունն իր հարևանների նկատմամբ։ Պատասխանելով ադրբեջանական կողմից բեռնատարների իրանցի վարորդների ձերբակալման մասին հարցին, Խաթիբզադեն նշել է, որ Իրանը հետամուտ է այդ հարցին եւ պահանջել է անհապաղ ազատ արձակել վարորդներին ու պաշտոնատար անձանց հետ հանդիպում խնդրի հիմնական լուծումն ապահովելու համար։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, Հայաստանը Հաագայի Արդարադատության միջազգային դատարանում գործ է հարուցել Ադրբեջանի դեմ։ Հաագայի դատարանի հաղորդագրության համաձայն, հայց, որը պնդում է, որ տասնամյակներ շարունակ Ադրբեջանը ռասայական խտրականության է ենթարկել հայերին, եւ որ պետության կողմից հովանավորվող հայատյաց այս քաղաքականության հետևանքով հայերը ենթարկվել են սիստեմատիկ խտրականության, զանգվածային սպանությունների, խոշտանգումների եւ այլ նվաստացումների։ Հայաստանը Հաագայի դատարանից պահանջում է պատասխանատվության ենթարկել Ադրբեջանին, կանխարգելել հետագա վնասը եւ հատուցել արդեն պատճառված վնասը։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը պաշտոնական Երևանի քայլը դրական է համարում, բայց նաև ուզում եմ հատուկ նշել, որ վաղուց պետք է ոչ միայն իրավական քայլ անենք, այլ քաղաքական, այսինքն դիմենք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ընդ որում դա պետք է անենք պատերազմի ժամանակ կամ անմիջապես հետո։ Ցանկացած դեպքում դրական է, որ դիմեցինք միջազգային դատարան։ Պարզապես շատ կարևոր է, որ դա զուգակցվի նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ ԵԱՀԿ դիմելով, որ քաղաքական դիվանագիտական բաղադրիչներ էլ լինեն, երբ աշխատում են իրավաբանները, դատապաշտպանները, դա զուտ իրավական պրոցես է։ Մեզ մոտ շատ կարևոր է նաև էմոցիոնալ քաղաքական դիվանագիտական հատվածը։ Ադրբեջանն իսկապես լկտի անում է, մտավ մեր տարածքներ, Ռուսաստանն էլ միանշանակ պրոադրբեջանական քաղաքականություն է վարում, այդ թվում միջազգային քաղաքականության մեջ։ Դա է պատճառը, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ ու ԵԱՀԿ դուրս գալը մեզ համար օդի նման հարկավոր է, ասաց նա։ Նա ընդգծեց, որ անհասկանալի են նաև ԵԱՀԿ-ի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի երկու կողմերին արվող հավասար կոչերը։ Դա ինչից է գալիս։ Իրենց բոլոր հայտարարություններն առանց բացառության միանշանակ մեր օգտին էին։ Բայց հայկական կողմը հետևողական աշխատանք չի տանում միջազգային կառույցների հետ, ցույց տալու այսօրվա իրական վիճակը։ Մենք մանրուքների վրա քիչ ենք ուշադրություն դարձնում, բայց դրանք շատ կարևոր են։ Իմ ունեցած տվյալներով ամեն ինչ արվում է ապացուցելու Հայաստանի ղեկավարներին, որ ՄԱԿ դիմելու պարագայում մենք խնդիրներ կունենանք, բայց դա իրականությանը չի համապատասխանում։ Նույնիսկ եթե Հայաստանը մատը մատին չխփի, Ֆրանսիան ու Միացյալ Նահանգները թույլ չեն տա, որ ոտնահարվեն մեր իրավունքները։ Նույնիսկ եթե Հայաստանը ֆորմալ բողոք ներկայացնի ու սուս ու փուս նստի, Ֆրանսիան ու Միացյալ Նահանգները որպես մշտական անդամ թույլ չեն տա, որ մեր դեմ ինչ-որ որոշում ընդունվի։ Իրենք շատ լավ լարված են Թուրքիայի ու Ադրբեջանի դեմ, նաև Ռուսաստանի դեմ։ Պետք է միանշանակ դիմենք։ Իրավական, քաղաքական ու դիվանագիտական պրոցեսները պետք է զուգակցվեն։ Հարցին, թե մինչ այժմ Հայաստանը ինչու էր հապաղում այս հարցում, Ստեփան Գրիգորյանը պատասխանեց. Իմ կարծիքով այստեղ Ռուսաստանի գործոնն է։ Ռուսաստանը համոզում է, ճնշում է, ասում է, որ մենք կաջակցենք, հետո չի աջակցում։ Հասկանալի է, թե Ռուսաստանի քաղաքականությունը որն է։ Եթե մենք չենք դիմում այլ խաղացողների, հույսներս կապում ենք միայն Ռուսաստանի հետ։ Ռուսաստանն էլ կարողանում է մանևրել, մանիպուլացնել։ Օրինակ, Ռուսաստանն Ադրբեջանի հետ պայմանավորվում է, որ իրենց վերահսկողության տակ վերցնեն Կապանն ու Գորիսը։ Հետո հայերին ասում են՝ «Ձեզ կաջակցենք, միայն թույլ տվեք, որ այստեղ զորք բերենք»։ Այդ զորքերը մեզ չեն պաշտպանում։ Ռուսաստանը լուծում է իր հարցերը։ Մենք կարող ենք քննադատել, բայց դա որևէ նշանակություն չունի։ Պետությունն ունի շահեր ու լուծում է իր հնարավորությունների շրջանակներում։ Ամեն մեկը քայլեր է անում իր հնարավորությունների շրջանակներում։ Օրինակ Եվրամիությանը, Միացյալ Նահանգներին այսպիսի խորամանկություններ պետք չեն։ Իրենք ուզում են Հայաստանի հետ աշխատել, բայց ասում են, որ ուզում են այստեղ ունենալ ազդեցություն եւ փոխարենը առաջարկում են աջակցություն։ Իրենց պետք չէ ինչ-որ բան մոգոնել, մեզ աջակցում են բաց ու պարզ դեմքով, եզրափակեց նա։